Emotional dramartkain, emotional mi yerk vor nerkayasnum e Moskva bnak, bats Hayastanum bavakanin hachakh linokh. Yev nayev asem mi ankamayn haykakan kerpar irenits nerkayasnokh. Mi anzdavorutyunov nerkayasnum e shat tagandavor kompozitor Marina Alesi stegtsagortsutyunnerits meka. Yev ayspes David Minasyan Arants Kez meknabanutyunere mian yerkits heto. Ես ոնց ապրեմ, ոնց ապրեմ, ոնց ապրեմ, ինքս ինձ ես ոնց խապեմ, ոնց դատեմ, ոնց ներեմ, լրությունը ոնց կոտրեմ, ճիշտ բարեր ոնց գտնեմ. Arants Kez, Arants Kez, Arants Kez, yes, vonc aprem, mite sera yerasevo, shugar, mite sera ahotkelu, gutse sera tsnorke, gutse sera pohoke, gutse sera harashkevor, shugar. Arants Kez, yes, vonc aprem, Arants Kez, yes, vonc shnchem, hokusava, vonc taktsnem, inkas ints, yes, ur korsnem, Arants Kez, yes, vonc aprem, Arants Kez, yes, vonc shnchem, Sava vonc taktsnem, inkas ints yes ur korsnem. Arants Kez, kez vonc hasnem, vonc gtnem, vonc gerkem. Sparvats huysem mer sirov, vonc phrkem. Մեր երազը ով կիսեց, կարոտ վերքը ով որդնեց, քո հայացքը, քո ժպիտը, քո կնգչանքը ով այրեց, միթե սերը երազևով չկա, միթե սերը ախոտքելու, Միթե սերը գախնիք է, միթե սերը պատրանք է, որ չկա, որ չկա Առանց կեզ ես ոնց ապրեմ, առանց սերի ես ոնց երկեմ, հոգուսավը ոնց թաքցնեմ Ինչ ես ուր կոսնեմ Առանց կեզ ես ոնց ապրեմ Առանց երի ես ոնց երկեմ Հոգուսավը ոնց թաքցնեմ Ինքս ինձ ես ուր կոսնեմ Շնորհակալություն։ Լավագույն երգերից մեկը այս տարվա, խնդրեմ։ Շնորհակալություն, ես ուզում եմ երկու խոսք ասել։ 3 տարի է ես
Voske Knar մրցանակը բաշխությունում մասնակցում եմ եւ հուսով եմ ձեր օգնությամբ ես կմասնակցեմ։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ռադիովանի ողջ անձնակազմին, ձեզ, որ վստահում եք, քվեարկում եք, եւ իհարկե Մարինա Ալեսին, Մարինա Ալես, բաշո պակլոնվամ։ Մարինա Ալես, հատուկ ժամանել է Voske Knar մրցանակաբաշխությանը, այս ջեմ երեկոն մեզ հետ կիսելու Մոսկվայից, ձեր ծափարություն է մեր սիրելի հեղինակին։ Ես անկեղծ շնորհակալ եմ ռադիո վան անձնակազմից, որովհետև ինձ համար անակնկալ էր, որ իմ երգերը երիտասարդությունը ոչ միայն լսում է, նաև սիրում է։ Իհարկե դա ինձ շնորհիվ շատ յուրահատուկ կատարման, որը Դավիթ Մինասյանը շնորհեց իմ երգին։ Հավատացեք, որ մենք ստեղծում ենք, բայց եթե դու ստեղծագործես եւ դնես քո սեղանի մեջ, երգը չի ապրի։ Ուրեմն շնորհակալություն Մուրզիկին, որ այդ երգը դարձրեց Դավիթի երգը, եւ մենք երեքով կիսեցինք։ Շնորհակալություն բոլորից։ Շնորհակալություն Մարինա Ալեսին, իդեպ Դավիթ Մինասյանի երգը այսօր հնչեց, մինչ այդ Ֆորշի Շուշան Պետրոսյանի կատարման բազմաթիվ ստեղծագործություններ Մարինա Ալեսին էին պատկանում։